հայտարարվեց, որ ներդրումները պակասել են պարքի գնալով աճումը եւ այլն, իսկ հողմից էկոնոմիկայի նախարարը ստատուս էր գրել, որ տնտեսությունը վերականգնվում է։ Հիմա ինչ վիճակի է տնտեսությունը, իրարամերժ կարծիքները, քաղաքացին ինչ սպասի, քանի որ պաշտոնյաները իրարամերժ կարծիքներ հնչեցնում։ Ու այդքան էլ չի ասի իրարամերժը, թե վերականգնվում է, չի նշանակում, որ ամբողջությամբ վերականգնվել է։ Երբ որ մենք ունենանք նախաճգնաժամային մակարդակի ցուցանիշները, այդ ժամանակ կարող ենք ասել, որ տնտեսությունը վերականգնվել է, բայց այն, որ ակման տեմպը դանդաղում է գնալով, ինչը առաջիկա ամիսներին ավելի ակնհայտվում է, դա միանշանակ է։ Ինչ վերաբերվում է, որ ձևակերպումները մեկինը մի քիչ ավելի կարող են լավատեսական լինել, մյուսը մի քիչ ավելի զգուշավոր, դա նորմալ է։ Բայց կրկնակի աճ, որ էկոնոմիկայի նախարարը երկնիշ աճ, երկնիշ աճ, դուք դա գոնե այսպես ավելի հակասող չեք համարում այս ֆոնի վրա, թեկուզ եթե վերականգնվի։ Երկնիշ աճը էկոնոմիկայի նախարարն նշել է, որ իր նպատակն է, ու շատ լավ, որ ինքը իր առջև տենց նպատակ դնի։ Եվ երեք վիճակագրական կոմիտե ներկայացրել է այս կնստեղության գնաճի 6-8% կարծես գնաճ կա։ Այս պայմաններում հնարավոր է կառավարությունը, չգիտեմ, միջնաժամկետ ծրագրերով վերանայել եսաթոշակների հարցը, այսինքն մինիմալ աշխատավարձ, որովհետև այդ գնաճը ակնհայտ է, որ հենց ազդում է ավելի ցածր եկամուտներ ունեցող քաղաքացիների վրա։ Ընդհանրապես այս գնաճի տեմպը այսպես կմնա, թե կարող է ավելի բարձրանա։ Գնաճով ընդհանուր առմամբ զբաղվում է կենտրոնական բանկը, իրենց զեկույցը, որ կարդակ վերջին, վերաֆինանսավորման տոկոսադրույքի արձանագրությունը, իրենք դրա պատճառներն են տալիս, արտաքին հատվածից եկող ճնշումները գնաճային եւ այլն, եւ իրենց կանխատեսումներով մինչեւ տարեվերջ գնաճը կվերադառնա իր նորմալ թիրախային մակարդակին, այսինքն կլինի 3-5% շրջանակներում։ Իսկ կառավարությունը այս դեպքում ինչ պիտի անի, որպեսզի այդ հետևանքները մեղմի, մի կողմից պետք է հնարավորության սահմաններում սոցիալապես խոցելի խմբերին աջակցի, եւ երկրորդը փորձի այնպես անել, որ տնտեսական աճը արագ վերականգնվի, որովհետեւ ապրանքների գների վրա պետությունը ուղիղ ազդեցություն չունի, ու եթե որևէ ապրանքատեսակ, եթե մանավանդ ներմուծված է միջազգային շուկայում, թանկանում է, ոչ մեկը չի կարող վաճառողին ստիպել, որ ինքը դրա ինքնաժեքից ցածր վաճառի կամ վնասով աշխատի, բայց պետությունը պետք է քայլեր ձեռնարկի, որպեսզի տնտեսությունը հնարավորինս արագ վերականգնվի, ինչը կբերի նաև մարդկանց եկամուտների աճին, այսինքն եկամուտները պետք է գներից ավելի արագ աճեն։ Իսկ եթե մենք հիմա վերցնենք ուղղակի այս պահին պարտք վերցնելով թոշակներ բարձրացնենք կամ աշխատավարձեր բարձրացնենք, դրանով խնդիրը չի լուծի, որովհետև դա իր արդեն ավելի մեծ գնաճի է բերելու, պետք է տնտեսությունն ու գները իրար հետ համարժեք աճեն։ Հակակովիդային ճգնաժամային իրավիճակը հաղթարել նաև հետպատերազմյական, դուք ինչպես եք գնահատում, ձեր գնահատականը, օրինակ ձեր գործընկերները պատգամավորներից ոմանք այդքան էլ լավ գնահատական չունեն, դուք ինչպես եք դրան նայում։ Ես ինքս կառավարության հակաճգնաժամային քայլերի մեծ մասի մշակմանը մասնակցել եմ, տեսել եմ այդ քննարկումների որակը, տեսել եմ այդ քննարկումների շահագրգռվածությունը, համոզված կարող եմ ասել, որ կառավարությունը արել է այն ամենը, ինչը որ այդ պայմաններում հնարավոր էր անել։ Հիմա դա ինչքանով է մեղմացրել անկումը, եթե չաներ ինչ կլիներ, դա առանձին մի մեծ վերլուծության թեմա է։ Օրինակ մարդիկ կան, ասում են, պետք է աջակցության չափը շատ ավելի մեծ լիներ, բայց եթե աջակցության չափը շատ մեծ լիներ, մենք ավելի շատ մեծ պետական պարտքի տակ ենք ընկնելու, այդ ժամանակ դա էր քննադատության թեմա դառնելու։ Ընտրվել է բալանսավորված մոտեցումը, և համոզված եմ, որ այդ քայլերը իրենց նպատակին ծառայել են։ Կարծում եմ այո, որովհետև այլ պատճառ չկա, եթե որևէ բան հնարավոր էր ավելին անել ու չի արվել, դա պետք է պատճառներ, այսինքն ցանկություն չի եղել անելու, որպեսզի ավելի տնտեսությունը արագ վերականգնվի, թե գիտելիքների պատկասել է, երկուսն էլ չկան, այսինքն աշխատել է կառավարությունը ուժերի գերլարումով, հնարավոր բոլոր ռեսուրսները օգտագործելով։ Պարոն Թունյանես 3 տարին ամփոփելով է, ի վերջո այն տնտեսական բումը եղավ, որ այդպես բոլորը գումարները ձեռքը սպասում էին, որ ազգային ժողովը փոխվի, ՍԴ-ն փոխվի, բերեն ներդրումներ անեն։ Եղավ այդ բումը, դուք տեսաք թե չէ։ Դուք տեսաք։ Ես չտեսա։ Ես չտեսա, Նահեկ ջան, որովհետև 2019 թվականին չնայած տնտեսական աճ եղավ, բայց երկարաժամկետ
ու լուրջ ներդրումների համար որոշակի ժամանակ էր պետք։ Այսինքն մենք ըստ էության անցնցում տարի ունեցել ենք 1 տարի 2019 թվականը, որը անգամ մեր քննադատներն են ասում, որ բավականին լավ տարի էր։ Հիմա մենք 2020 թվականը ամբողջությամբ կորցրել ենք այդ առումով, ու մեզնից երևի կրկնակի երակի ջանքերա պետք, որ դա վերականգնեն։ Ո՞ւմ չեղավ։ Իսկ բարձրին դուք իսում եք ընդդիմախոսների կարծիքը, որ ասում են, որ այսինքն Հայաստան տնտեսությունը կարող վերականգնել միայն խոշոր ներդրումների դեպքում, օտար երկրյա ներդրումների, եւ դա է միակ փոփոխությունը, եւ ասում են, որ քանի Փաշինյանի իշխանությունը չեն վստահում, որպեսզի կան ներդրումներ անել։ Ձեր ընդդիմախոսներն են, տնտեսագետներն են ասում, եւ ամեն ինչ կապվում են այսպես հստակ իշխանապողության հետ, այսինքն պետական փոփոխության հետ։ Կիսում եք այդ կարծիքը։ Ուրեմն օտար երկրյա խոշոր ներդրումները բնականաբար տնտեսության համար շատ կարեւոր նշանակություն ունեն, եւ եթե դրանք լինեն, ապա տնտեսությունը միանշանակ ավելի արագ կզարգանա։ Իսկ դա կապել կոնկրետ անձերի հետ, դա կարծում եմ սխալ է, որովհետև ներդրողի համար ընդհանրապես նշանակություն չունի, թե պետության գլխին ով է ու ինչ անուն ազգանով մարդ է։ Ներդրողի համար կարևոր է, թե ինքը այդ երկրում կարող է շահույթ ունենալ, փող աշխատել, իր համար կարևոր է իր պաշտպանվածությունը, ռիսկերը եւ խաղի կանոնները կանխատեսելիությունը, որպեսզի ինքը չգա մի իրավիճակում, հետո օրենքներ փոխվեն, իշխանություն փոխվի ու իր համար անկանխատեսելի դառնա։ Այս բոլոր գործոնների ամբողջությունն է որոշում։ Իսկ այդ բոլոր գործոնների ամբողջությունը ընդհանրապես ելեմ կրկնում, անձերը կապ չունեն, համակարգերը պետք է նորմալ աշխատեն, որպեսզի ներդրողները շահագրգռված լինեն Հայաստան գալու համար։ Եթե նոր լոկդաուն լինի, մեր տնտեսությունը ի վիճակի կլինի գոյատևել, այսպես ասած։ Չեմ ուզում հիպոթետիկ ենթադրությունների մեջ մտնել, կախված է, թե այդ լոկդաունը ինչ մասշտաբներով կլինի ու ինչ խորությամբ կլինի, եթե ամբողջությամբ փակվի, ոնց որ ապրիլին որոշ ժամանակ փակվեց, տնտեսությունը բնականաբար շատ ծանր վիճակի մեջ կհայտնվի, բայց եթե անգամ նման քայլի գնա, որոշվի, որ գնա, ուրեմն նշանակում է, որ հաշվի առնել, թե չգնալու դեպքում ենք ինչ վիճակում ենք հայտնվել, որտեղ կան երկրներ, որոնք հետաձգել են լոկդաունը, հետո բախվել են այնպիսի խնդրի, որը վերջում ավելի մեծ տնտեսական բացասական հետևանքների է բերել։ Բայց ես ինքս հակված եմ նրան, որ մենք հնարավորինս կանոնները պահպանելով, սոցիալական հեռավորություն, դիմակ կրել եւ այլն, լոկդաունից փորձենք ինչքան հնարավոր է խուսափել։ Եվ Բարակյանյան, քանի որ արդեն նախընտրական այսպես իրավիճակ է, արդեն ցուցակների մասին է խոսվում, դուք քաղաքացիական պայմանագրության անդամ չեք, ձեզ հրավիրեցին 2018-ին ցուցակում ընդգրկելու, այս պահին այն պատգամավորների հետ, ովքեր ուսակցական չեն, ընդհանրապես առաջարկ կա մասնակցելու ընտրությունների, ընդգրկվելու ցուցակում, թե այսպես այն ժամանակ դուք ընդգրկվեցիք, հիմա արդեն այսպես յուրայիններով են իրենք ավելի շատ գնում ընտրությունների, կա նման առաջարկ, որտեղ անդրադգրում են, որ անգամ տասնյակներ են։ Ես անկեղծ ասեմ, ընտրացուցակների մասին ինչ որ տեղի է ունենում, այդ լուրերը ես ավելի շատ կարծում եմ մամուլի հրապարակումներից, ես ինքս այդ պրոցեսով հիմա չեմ հետաքրքրվում։ Չէ, իմ մասով ես կարող եմ պատասխանել, ես ինքս դեռ այդ մասին չեմ մտածում, ես փորձում եմ այս եղած ժամանակահատվածում աշխատել մաքսիմալ էֆեկտիվ, իսկ ցուցակների հարցում ժամանակ կգա, քննարկումները կլինեն։ Այս պահին կոնկրետ իմ մասով որևէ քննարկում չկա, ու ես ինքս էլ այդ մասով դեռ դրա հետաքրքրվելու ժամանակը չեմ տեսել։ Այսինքն սուտ քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներսում են այդ քննարկումները։ Բայց ես չգիտեմ էլ որ ներսում են։ Ինձ դա չեն ներգրավում այդ։ Ինձ այս պահին այդ ընտրացուցակների թեման ամենակիչն է այս պահին հետաքրքրում։